Արմավիրի քաղաքապետի Կիրակի օրը կայացած ընտրությունների քվեաթերթիկների վերահաշվարկն այսօր առավոտից սկսվել էր։ Քաղաքապետի թեկնածու անկուսակցական Սևակ Մինասյանի թիմը, կասկած հայտնելով, որ գործող քաղաքապետ հանրապետական Ռուբեն Խլղաթյանը վերընտրվել է զանգվածային ընտրախախտումների ու ընտրակեղծիքների միջոցով, վերահաշվարկ է պահանջել բոլոր ընտրատեղամասերում։ Հիշեցնենք, Խլղաթյանն այս ընտրություններում անկուսակցական 3 մրցակից ուներ, բայց հիմնական մրցակցությունը իր և Մինասյանի միջև էր։ Սևակ Մինասյանը նրան 1038 ձայնի տարբերությամբ է պարտվել։ Ըստ Սևակ Մինասյանի նախընտրական շտաբի տվյալների, խախտումները սկսվել են ընտրացուցակներից, այսինքն ընտրություններից օրեր առաջ Արմավիրում գրանցվել են տարբեր գյուղերի կամ այլ քաղաքների բնակիչներ, որոնք մասնակցել են քվեարկությանը։ Մի կին եկավ, նայեց իր ամազգանը, ասեցի հայ շլավա, դուք բոլոր դեք եկեք, ասեց հա, երևի խեղ դու դրեքի, կարդում եմ իր ամուսնու ազգանները, հետո մի 4 հոգու, ասեց, բա դրանք ով են, ասում եմ, ձեր ընտանիքի անդամներն են, ոնց թե, չէ, աղջիկ ջան, մի ելթում ուդում, ես երեխա չունեմ, ես ու ամուսինս ենք, ով կարող էին տան վրեն գրանց, ասի, տիկին ջան, դու խաբար չես, չէ, անձնվության, մի ելթում ուդում, եղբոր է Սուրբ Գերեզման, ասում եմ, իմ տան վրեն ով պիտի գրանցված լինի, ես ուրիշ հարազատ չունեմ, ես ու ամուսինս ենք ընդամենը, հուշակերտից մի կին, որին ես ճանաչում եմ, եկել այդ տեղամասը, որտեղ ես եմ գրանցում եմ, նայց ասում, վայ, ես դու ստեղ ինչ ես անում, հոկտեմբերանցի ես, ահա, ինքը արդեն խառնեց, ասի, դու երբ ես հոկտեմբերանցի դառել, նայեն տեսնեմ պասպորտի մեջը, մարտի 17-ին գրանցվել է հոկտեմբերան քաղաքի բնակիչ, խնդրեմ։ Սևակ Մինասյանի վստահված անձ Սուսաննա Մինասյանն էլ պատմեց, որ ողջ օրվա ընթացքում ականատես է եղել մարդկանց խում-խում քվեարկության բերելու դեպքերի։ Առավոտվանից դա մարդ է բերում, ես արդեն դրա դեմքը անգիր գիտեմ, բայց ես չեմ ճանաչում ստեղ Արմավիրում, ինչ որ այտենց մարդ կան, ես չգիտեմ ով է։ Ես քեզ ինչ կանեմ, փախար արա, ինձ ասում, չհասկացա ինչ խոսալու ձևա, գողական են, ինչ են, չհասկացա, ես չջոգեցի։ Խոստովանել էր, որ նման արարք է կատարել, դրա հետ կապված նրա ձեռքից վերցրել են 55 հատ 10,000 դրամանոց թղթադրամ եւ ընտրացուցակը։ Մինչ մենք կհասցնենք նրանց տեղափոխենք ոստիկանություն եւ հայտարարություն կձևակերպել, տեղեկանալու նա ծանոթները, համախոհները եւ այլն, առաջ են ընկել մեզանից, ավելի շուտ դիմում ներկայացրեցին, առևանգման դեպքի հետ կապված։ Երեկ հիշեցնենք, ի նշան բողոքի արմավիրցիները փակել էին Երևան Արմավիր Մայրուղին, ակցիան ավարտվեց ոստիկանների հետ բախումներով, ինչի հետևանքով 5 հոգի բերման ենթարկվեցին։ Ես ուզում եի բարձրանալ գազելը, որ գնա այն կոմից եկավ քրվելով, մի 10 մետրի հեռավորության վրա քրվելով եկավ, եկավ հասավնձի, հենց առաջին ընձի։ Ինքը խփեց հետևից իր երկու տեղակալները։ Եթե դե Գևոր այդ նշանը չնե, պետի տեղակալը, մի պետի տեղակալը, երևի ինձ սպան էին դե։ ԱՄՆ-ը բա մեր ամբողջ բաժինը, մի գալկակ միացրած ամբողջը ֆռում են, սախայատը գրավել էին։ Ոչ մեկին ոչ թողում էին մտնի, ոչ մեկը դուրս գա։ Հետո տենց սաղին բան արեցին, վախացրին։ Միջև այդ ահագին մարդին դուպենք եքով ծեծել ձերպակալը։ Ասեմ, որ եվ վերընտրված քաղաքապետ Հանրապետական Ռուբեն Խլղաթյանի շտաբը և թիվ 21 ընտրատարածքային հանձնաժողովի նախագահ Գայան Եսուքյասյանը մեզ հետ զրույցում հերքում էին ընտրակեղծիքների մասին պնդումները։ Ես ձեզ ասում եմ, որ բացարձակ ոչ մի խախտում չի արձանագրվել ոչ իրենց վստահված անձանց կողմից, ոչ էլ մնացած երրորդ թեկնածուների վստահված անձանց կողմից։ Եվ դիտորդների կողմից էլ ինձ թվում է, եթե լիներ, մեզ անպայման տեղյակ կպահեին։ Ես գնահատում եմ, որ Հայաստանում այդպիսի ընտրություն դեռ չեր եղել։ Մաքուր, թափանցիկ, եթե այդպիսի բաներ կա անձնագրային բաժին, կա համապատասխան օրգաններ, թող զբաղվեն։ Կենտրակաշարք չի բաժանել։ Ոչ։ Եթե ընտրակաշարք բաժաներ, գործող քաղաքապետը այդպես 1000-ի տարբերություն չեր ունենա, կներ 3000-ի տարբերություն։